Փոլիսի 12-ից հրավիրած իրավիճակ է տիրում հայ-ադրբեջանական սահմանում։ Այսօր Արմինուր Հրատվականը որոշեց հարցում իրականացնել երևանցիների շրջանում, պարզելու համար, թե վերջիններս ինչպես են գնահատում հայկական զինված ուժերի գործողությունները, հետևում են սահմանում տիրող իրավիճակին, թե ոչ։ Նկատենք, որ հարցվածների մեծ մասը իրենց պաշտպանված էր զգում թիկունքում, ունենալով այդպիսի հայկական բանակ և զինվորներ։ Հետևում եք սահմանում տիրող իրավիճակին, որքանով եք ձեզ այս օրերին պաշտպանված զգում էր բանակի գործողությունների մասով։ Հա, բավականին պաշտպանված։ Հետևում եմ, ցավոք շատ մտածումների մեջ եմ, հետո ինչ է լինելու, ոնց է լինելու մեր զինվորների վիճակը։ Բանակի գործողությունը գերազանց, բայց պաշտպանվածությունը չեմ կարող ասել։ Այսօր չեմ նայել, ճիշտ ասած։ Որ քաղաքությունը լեթան բան։ Ճիշտ ասած չեմ հետևում, երեք ուղակի լսեցի, չեմ կարող ոչինչ ասել դրա վերաբերյալ։ Սահմանի տիրող իրավիճակի հետևում եք։ Դե մենք մտածում ենք, որ լավ է լինելու, մեր Փաշինյան ամեն ինչ կհարթի, ամեն ինչ լավ կլինի, մեր բանակը հզոր է, մենք հավատում ենք մեր բանակին, մեր զինված ուժերի։ Կարծում եմ մենք կհաղթենք, որտեղ մենք միշտ հաղթենք, մենք թխով ազգենք։ Ձեզ որքան եք պաշտպանված զգում այս օրերին։ Դե ունենք լավ բանակ, զգում ենք պաշտպանված։ Մեր հայկական բանակը պատրաստ է, պարզապես պետք է գործել։ Պաշտպանված զգում եմ, բայց հանգուցալությունը չեմ կարող ասել, վստահում եմ վարչապետին։ Շատ ապահով ենք զգում։ Այդքան շատ խորացած չեմ կարող ասել, մանրամասնել չեմ կարող, բայց այս պահին ես ինձ պաշտպանված զգում եմ համենայն դեպս։ Քանի մեր խիզախ տղաները կանգնած են պաշտպանում մեր սահմանը, իհարկե պաշտպանված ենք զգում, բայց մտահոգված ենք անշուշտ։ Պաշտպանված ենք մենք, մեզ զգում։